Նոր սկանդալ. Էրդողանի թարգմանիչը վախից չի թարգմանել Եթովպիայի նախագահի խոսքերը։ Yerevan-Times.com-ը գրում է, ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայում սկանդալ է տեղի ունեցել Եթովպիայի և Թուրքիայի նախագահների մամուլի ասուլիսի ժամանակ։ Ասուլիսի ժամանակ Եթովպիայի նախագահ Աբիյ Ահմեդ Ալին իր ելույթում դրվատանքի խոսքերը հնչեցրել Թուրքիայի Հանրապետության հիմնադիր և առաջին նախագահ Մուստաֆա Աթաթուրքի հասցեին։ Էրդողանի թարգմանիչը վախից այդ հատվածը չի թարգմանել թուրքերեն, լավ իմանալով Թուրքիայի նախագահի բացասական վերաբերմունքը Աթաթուրքի նկատմամբ։ Այս ամենը քննարկումների առիթ է տվել Թուրքիայում։ Թուրքիայի ինդիմադիր մամուլը անդրադառնալով այս թեմային նշել է. «Մեր պետությունը գովերգում է Թալիբան ահաբեկչական կազմակերպությունը, բայց չի հանդուրժում Աթաթուրքի մասին գովքը»։